Դեկտեմբերի 8-ին Եռաբլուր զինվորական պանթեոնում տեղի է ունեցել ուսումնամարզական թռիչք իրականացնող զինված ուժերի Սու-25 մարտական ինքնաթիռի կործանման հետևանքով զոհված օդաչուների հուղարկավորության արարողությունը։ Հրաժեշտի արարողությանը ներկա էին բանակի ղեկավար կազմը, օդաչուների մարտական ընկերներն ու հարազատները, Հայաստանում Ռուսաստանի Դաշնության ռազմաբազայի զինծառայողներ։ Հոգեհանգստյան կարգն անցկացրեց զինված ուժերի հոգևոր առաջնորդ Վրդանես Եպիսկոպոս Աբրահամյանը, որից հետո խիզախ օդաչուների անցած մարտական ուղուն ու կենսագրության նադադարձավ զինված ուժերի ավիացիայի շտաբի պետ գնդապետ Գագիկ Ասլանյանը, մարտական ընկերներին ու հարազատներին ցավակցական խոսք ըղեց նաև զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը։ Հարգանքի տուրք 1988 թվականի դեկտեմբերին Հայաստան մարտասիրական օգնություն տեղափոխելիս կործանված հարավսլավական Ան-12 ինքնաթիռի անձնակազմի հիշատակին։ Այդ նպատակով դեկտեմբերի 6-ից 8-ը Հայաստանում էին ինքնաթիռի անձնակազմի ընտանիքների անդամները և Սերբիայի Հանրապետության զինված ուժերի պատվիրակությունը։ Ի հիշատակ զոհված օդաչուների Արմավիրի մարզում Ան-12 ինքնաթիռի կործանման վայրում կառուցված ուժահամալիրի տարածքում զինված ուժերի հոգևոր սպասավորները հոգեհանգստյան կարգ են մատուցել։ Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Դավիթ Տոնոյանն ընդունել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Կանզաս նահանգի ադյուտանտ գեներալ, ազգային գվարդիայի հրամանատար գեներալ-մայոր Լի Թաֆանելիի գլխավորած պատվիրակությանը Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների գործերի ժամանակավոր հավատարմատար Ռաֆիկ Մանսուրի ուղեկցությամբ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են պաշտպանական բնագավառում հայ-ամերիկյան համագործակցության զարգացման հեռանկարներին առնչվող հարցեր։ Գեներալ-մայոր Լի Թաֆանելին հավաստիացրել է, որ Կանզասի ազգային գվարդիան, որպես նահանգային համագործակցության ծրագրով Հայաստանի գործընկեր, շարունակելու է զարգացնել համագործակցությունը խաղաղապահության, ռազմական բժշկության, անձնակազմի մարտավարական պատրաստության և այլ ավանդական դարձածուղություններով, միևնույն ժամանակ դրական արձագանքելով նոր նախաձեռնություններին։ Միացյալ Թագավորության հովանավորությամբ Եվրոպայի խորհրդի կողմից իրականացվող զինված ուժերում մարդու իրավունքների եվրոպական չափանիշների կիրառման ամրապնդումը Հայաստանում ծրագրի ընթացքն ու զարգացման հեռանկարներն են քննարկվել Դավիթ Տոնոյանի, Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության դեսպանի, Եվրոպայի խորհրդի Երևանյան գրասենյակի ղեկավարի հանդիպման ընթացքում։ Դավիթ Տոնոյանը նշել է, որ անհրաժեշտ է ուշադրությունը կենտրոնացնել զինված ուժերում մարդու իրավունքների վերաբերյալ կրթական ծրագրերի կատարելագործման և մեթոդաբանության ամրապնդման հարցերի վրա, ինչպես նաև հիմք ընդունելով համազգեստ ստով քաղաքացի հայեցակարգը քայլեր ձեռնարկել զինծառայողների քաղաքական իրավունքների իրազեկվածության բարձրացման ուղղությամբ։ Աշխատանքային այց ուսումնական զորամաս։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարի պաշտոնակատարը ծանոթացել է զորամասի սոցիալ-կենցաղային պայմաններին, հետաքրքրվել ուսումնական գործընթացի կազմակերպման առանձնահատկություններով, զրուցել զինծառայողների հետ։ Կարևորելով կրթության դերը որակյալ զինվորական մասնագետների պատրաստության գործում, Դավիթ Տոնոյանն ապագա սերժանտներին հաջողություն է մաղթել առաջիկա ավարտական քննություններում, ինչպես նաև հանձնարարականներ տվել զորամասի հրամանատարական կազմին։ Շաբաթվա ընթացքում աշխատանքային շրջայցով զինված ուժերի մի շարք զորամասերում է եղել նաև զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, գեներալ-լեյտենանտ Արտակ Դավթյանը, ծանոթանալով զինծառայողների առօրյային, մարտական պատրաստության վիճակին, զինտեխնիկայի պահպանման ու սպասարկման պայմաններին, ընդգծել է, որ ամեն ինչ արվում է թե զինծառայողների կենցաղային պայմանների բարելավման, թե ծառայությունն առավել արդյունավետ կազմակերպելու ուղղությամբ։ Գլխավոր շտաբի պետը եղել է նաև խաղաղապահ ստորաբաժանումներից մեկում։ Այստեղ Արտակ Դավթյանն անդրադարձել է տարածաշրջանային զարգացումներին և անվտանգային խնդիրներին, և այդ համատեքստում խաղաղապահների գործառույթներին ու առաքելությանը։